ուրեմն հիվանդանոցի ընդունարանում ենք։ Նախ այս ստիկերներն են սխալ կպցրած բոլոր տեղերը, ոտերի դասավորությունը չգիտես ինչի հետաքրքիր է։ Հետո այստեղ ընդունարանը այնտեղ է, էսի ընդունարանի նախասրահն է։ Պիտի գաս, այդ կետը սեղմես սպիտակ, մարդիկ եկան, ասին, այստեղ նստած էինք, ասին դուք եք բժիշկը, ասինք չէ, այնտեղ է բժիշկը։ Եկան դրա մոտ կանգնեցին, ասում են պետք է այդ կետը սեղմեք։ Ասում է, ի՞նչ կետ, ման է գալիս, ասում է digital կետը։ Սեղմում ես, ներսից ընդունարանից ռեսեփշնը ասում է, բաց է դուռը, ու դուռը ավտոմատ բացվում է, մտնում ես ներս։ Այդ մարդիկ մտան։ Հետո ուրիշ հեռու աղջիկ եկան, նստեցին ստեղ, տեսան մենք նստած ենք, իրանք էլ նստեցին։ Ասում եմ, եթե բժշկի համար եք, պիտի այնտեղ գնաք։ Հա, ասաց, մերսի, ելան եկան կանգնեցին այդ դռան մոտ։ Ասում կնոպկեն սեղմի։ Հերը սեղմեց, ինչ որ տեխնիկական խնդիր եղավ, ռեսեփշնի փոխարեն, ասաց, կապը անջատված է ու դուռը չբացվեց։ Երկրորդ անգամ իհարկե նորմալ մարդը կսեղմեր, բայց այդ մարդիկ կանգնած մնացին, այդ հեռու աղջիկը կանգնած մնացին, մնացին։ Մի 5 րոպե հետո դուռը բացվեց, ընդունարանից ուրիշ մարդ էր դուրս գալիս։ Դուրս եկան, դաժե այդ անգամ իրանք ներս չմտան։ Սպասեցին, այդ մարդիկ գնացին, դուռը հետևներից փակվեց, կանգնած հեռու աղջիկ իրար են նայում։ Արդեն 15-րդ րոպեին հերը ասեց, լավ, իջնենք ներքևը սպասենք, երևի շատ մարդ կա։ Ու իջան, տենց։